Ողջույն բਾਰੇ գալուստ 24 news-ի աղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյունն է իրավապաշտպան Ռումեն Մելիքյանը։ Բարձր զորակալ Ղազարյան զրույցի հնարավորության համար։ Առաջարկում եմ մեր զրույցը սկսենք հարաբիան նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարականի տեղեկությունից։ Դրա մասին մենք իմացանք Իրաքի Երեկոյան եւ ես լուրը կարելի ասել ցնցես քոնսուլական սանսերը մամուլը, քան որ ովևմեկը չի սпасում, նրա այս տարբերակով անակնկալ հրաժարականին, հետո դատաթասակ մեկնաբանությունները հնչեցին հետ կապաբերական անունից մի հոդված հարաբերակ, այս որտեղ նշվում էր, որ բուն խնդիրը կապված է փաստաթղթերի անհամապատասխանության հետ, այսինքն այն երեք քաղաքացի է եղել եւ օրենքի անհամապատասխանությամբ Դա, դարսն նախագահ նախագահն ինքը իր հարավարականը նշում է որ պատճառը դիազորությունների ամբավարալ լին, լինելն էր հա նա ասում էր որևէ կերպ չի կարող լուրջ դերակատարություն խաղալ քաղաքական ինքնարած պետության կյանքում հիմա մամուլը սոցիալական սանսսերը նորնախագահի տենդագին որոնումների մեջ են առաջարկում տարբեր տեխնատոներ առաջարկում եմ հանդիպեցի Էդմոն Մարուկյանին, առաջարկում ույշտեղ Արամ Սարգսյանին, ժողովը, ժողովի հերթը, եթե չեմ սխալվում, 3 հոտված հ հաղորդակից, որ ամենայն հավանականությամբ նախագահ կարող է դառնալ ԿԳՍՄ նախկին նախարար Արայիկ Հարությունյանը, խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Որպես քաղաքացի կարող եմ այս հարցին արդարդառնալ, որպես քաղաքացի Արմեն Սարգսյանի մասին մենք մինչև իրականի 3 օր ան մොරացել էինք երկար ժամանակ է, մեկ մեկ յակուվ էինք ապրում եւ շատերը նույնիսկ անտարբերությամբ են երկար ժամանակ վերաբերվում նախագահի գործունեությանը, նախագահի մեկ-մեկ մենք ինչ-որ կարող են սպրդել, ինչ-որ նուրեր տարբեր տեղեր ինչ-որ միջոցառումների մասնակցելու արաբական երկրներ եւ այլն, այլ այսինքն ապես դպավորությունները որ Հայաստանի իր ցավով իր խնդիրներով մի իրականություն է, իսկ Հարավպետության նախագահը ունի այլ իրականություն, ինչ որ։ Եվ հիմա այս մյուս իրականությունը եկավ, բախվեց հայաստանյան այս դա, դարի իրականության, այսպես իրականությանը եւ մենք մենք էի հիշեցինք, որ ունենք հարավպետության նախագահը, որը հրաժարական է տալիս որպես իրավաբան ողակի порт قسم համառում նշել որ մինչև 2 շաբաթի օրը այդ անձը դեռ շարունակում է մնալ հարաբեության նախագահ եւ ֆորմալարումով աշտոնը ཐապուն է մնում հենց առաջիկա 2 շաբաթի օրը հիմա քաղաքական եւ երեւի թե բովանդակության անդրադառնանք քաղաքական բովանդակությունը այս պաշտոնի երապես է փոխվել եւ դեսեք դուք թվարկեցիք ինչ որ անուններ բոլորն էլ քաղաքական գործիչներ են բոլորն էլ կուսակցական են հարօպացիա նախագահը պետք է վերլինի կուսակցականությունից եւ քաղաքականությունից Էդմոն Մարուկյանն է հանաժարում են ներերգություն հանաժարության դեպքում սա իսկապես ֆորմալ երևույթ չէ ինչքան էլ մենք արմեն Սարգսյանի այսպես տեխնատուրսնա համարենք տարբեր պատճաբերով ոչ հարմար կամ անընդունելի կամ ոչ նպատակարար կամ մարդ որը որ առանձնապես մեր երկիրը չի ճանաչում, հետեւաբար չի կարող ընկալվել, չէր կարող ընկալվել որպես ը ճիշտ նախագահ է, այսպես ասայքեր եմ ասում, մի հատ քանի շնաուներ, որը որ արաժեշտ է, ոչ բավարար, բայց արաժեշտ է, դա ապակ հաղորդակարծվածություններ, որով է մեկը դրա մասին չի խոսում։ Այս ճափանիշը չմորանանք, եւ բոլոր անունները, որ հիմա դուք հնչեցրեցիք, այդ ճափանիշին չեն համապատասխանում 100%-ով, 200%-ով, նշուլ չկա։ Էդմոն Մարունյան, Արամ Զավենիս Սարգսյան եւ Արավել եւս Արայիկ Խարությունյան։ Արայիկ Խարությունյան շփոթ զավեշտալի իրավիճակ կդառնա այս դեպքում երկու հայկական պետություն, երկուսն էլ Արայիկ Խարությունյան պետության խար, կողմից հարաբերությունում շփոթ կառաջանա։ Չգիտեմ շփոթ կառաջանա թե չէ, բայց զավեշտալի իրավիճակ կլինի։ Հիմա ինչ վերաբերում է պատժաներին։ Այդ խնդիրը կարծում եմ կա, որը դուք նշեցիք, հետքի կողմից հարաբարակված, այսինքան այն խնդիրը, որ իրականում հաստատիղների անհամապատասխանություն կա։ Ես հիշում եմ, որ նաև ֆանցագործության մասին հաղորդումներ ներկայացվել, չգիտեմ, ընթացքի ինչ պիսիներ։ Ես չեմ սկալում Արազօրյանի կողմից էր տարի, 1 տարի նույնիսկ ավելի երկար ժամանակ առաջ։ Հարաբերություն Սերսարաքսյանն եւ հարաբիտական կոսակությունը այն ժամանակի ճխով աչքփակ էին այդպիսի կարևոր մի հանգամանքի վրա։ Գիտեք, այստեղ ավելի շատ ոչ թե աչքփակել կամ չփակելու խնդիր է, այլ ես սա դիտարկեի որպես օրինքի մեկնաբանման խնդիր ըմ գուցե մեր մեր հերոստատի տողներին շատ չհետաքրքրի այս իրավական նրբությունը բայց հարցն այն է թե որ պայից է անձահ համարվում մեկ այլ պետության տվյալ դեպքում անցել թակավրության քաղաքացիությունը կորցրած այն պայից երբ նա ինքը հայտարարում եկավ ինչ որ դիմում է տալիս թե այն պայից երբ որ այդ պետությունը ինքն է որոշում կայացնում որ այս մարդը արդեն մեր քաղաքացին չէ Ես չեմ բացառում, որ չեմ բացառում, չգիտեմ, իրականությունը չգիտեմ, բայց չեմ բացառում, որ այդ հարցին աշադրություն չի դարձվել, որովհետեւ քաղաքական բովանդակությանը աշադրություն դարձվել, որովհետեւ մարդիկ ցույց են իմացել, չեն մտածել, որ այստեղ կարող է խնդիր առաջացած լինել կամ Արմեն Սարգսյանն է հավատացել, որ խնդիր չի առաջանում։ Չգիտեմ, չեմ կարող ասել, բայց ի տարբերություն հարապետական քուսակցության <muchos> մենք ունենք մի կարևոր քաղաքական հայտարարություն որ կատարեց Նիկոլ Փաշինյանը։ Ի դեպ Նիկոլ Փաշինյանն էս հարցը բարձրացրեց։ <muchos> Մեր քաղաքացիների շատերը մոռացել են, բայց դեռևս անդիմադիր Նիկոլ Փաշինյանը դեռևս 18 թվականի հունվար-փետրվար ամիսներին երբ որ Արմեն Սարգսյանի տեղտարածությունը առաջացել էր, ես նա երես հարցը բարձրացնում, ասում էր, այս մեր այս մարդը երկրաքաղաքացի է կամ եթե երկրաքաղաքացի էլ չի, այլ հայ ժողովրդի և ասես ցայնին նա стояի։ Ահա, այ տեսեք դուք հիշացրեցիք ականք և դրա հիմքում դրված էր այն որ ոչ թե երկ քաղաքացի է այդ պահին այլ այդ 5 տարվա mm -hmm. միա քաղաքացի լինելու այսպես ցավակերպենք հստաժին չի բավարարում այսինքն միացյալ թակավորության քաղաքացիությունը կորցրել է, է ավելի ու ուշքան պետք է կորցրած լիներ ինքն mm -hmm. -hmm. է խոսում դրա մասին հետո էլ ինքը կանգնեց ասեցի ես փաստաթղթերը տեսել եմ ամենիշ կարկիդը այս հարցը դեռ մնում է նիկոլ Փաշինյանին նա ի՞նչ է անում նա կոմպրոմատ էլ պահում արմեն Սարգսյանի նկատմամբ որ երբ ուզեր օգտագործել այդ կոմպրոմատը Թե եթե տեսել եเรտ պատմած դտերը ցող հրաապարակեն, այդ, այդ հարցը չի փակվել։ Մենք բոլորս շարունակում ենք ունենալ իրավունք իմանալ, թե ինչը այդտեղ կատարվեն։ Եվ արդյոք Նիկոլ Փաշինյանը իր սովորության համաձայն այդտեղ նույնպես խապել է և? իր քաղաքական պատճառներով, որը որպես Սարգսյանը ամբողջությամբ իր վերասխողությունը ապամերիկան այստեղ մի ուրիշ farkացել կա, որ ավելի շատ վերաբերում է պետականության հիմնադրույթներին, այսինքն ինչ են ասում, գործող իշխանությունը փորձում է online-ել իր իշխանությունը, իր վերահսկողությունը սահմանելով, այդ անկախ ինստիտուտների վրա, օրինակ, նախագահական ինստիտուտ, մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտ, գիտենք, փոխություն եղավ եւ մարդու իրավունքների ինստիտուտ։ Դեթեւ էլ դեր չի եղել դա Փետրվարի 23-ից։ Ահա, բայց արդեն, բայց Ընտրվեց, հա, անձ ընտրվեց։ Ընտրվել է հիմա կա է սամենա այս գործոնը վստահաբար կա։ Մենք տեսնում ենք, թե ինչպեսի կատաղի պայքար է մղում միջխոր քաղաքական ուժը ամեն մի սանտիմետր քարակուսու, ամեն մի քաղաքական եւ հանրային, լավ քաղաքականն էլ չասեք, հանրային սանտիմետր քարակուսու համար։ Տեղական ինքնակառավարման մարմինների ներդրումները դրա վառ օրինակն մի է։ Միտեղ հաղթել են, միտեղ պարտվել են։ Եղբայր, որտեղ որ պարտվել է, ողեք, ողեք, պարտիք իրենց գնում բռնում են Մամիկոն Ասլանյանին, Վարդենիսի քաղաքապետ, բանոм և ես 1 2 տեղ այդ խնդիրները առաջացան։ Փարակարոմ, հա։ Փարակարի գործընթացները լավ չեն ապատկերացնում ով բարեկամներ, բայց և ես 1 դրված խաղապետը անկեղծ ասած հիմա չեմ իշի, եթե չեմ ասում, արամ հարությունյան արուն ազգանունով, որտեւ իմ գործընկերներ Սերգեյ հարությունյանն էր դրա պաշտպանում, չեմ հիշում որտեւի կողքով է դեր։ Այսինքն մի քանի նման դեպքեր։ Պարտվել ենք թողեք թող ովքեր որ հáctել են դուք չեք խոսում ժողովրդի իշխանությունից։ Ամեն մի սանտիմետր քարակուսու համար կռիվ են տալի։ Բնական է, որ նրանց համար սկզբունքային են Մարտուհի լամուխների պաշտպանի, ինստիտուտը եւ Արավել եւս հարաբեծության նախագահի ինստիտուտը։ Եվ այստեղ վերադառնալով ձեր առաջին հարցին, որը շատ կարեւոր էր, ես կտրականապես դեմ եմ այս մտոչմանը, որ լիազորությունների պակասի խնդիր կա։ Եթե մենք նախագահական հանրապետությունների, ուրեմն նախագահաների լիազորությունների հետ համատում ենք, ամենևին նման պակաս չկա, ամենևին չկա։ Եվ ավելին ինքը Արմեն Սարգսյանը ինչ համանախակ լիազորություններից 1 շատ կարևոր լիազորություն դա Համադրության փոփոխությունների ստորագրողն է ու զիջեց ուղղակի։ Մենք հիշում ենք 2019 ինը թվականի այո այդ իադարցությունները համաձնական դատարանի կապված այո այո երբ որոշվեց ոչ թե հարակվեյով այդ համաձնական դատարանի իշխանությունը սա էլ ի դեպի է որ ասում ենք ամեն ինչի համար կարի վենտալի այդ այդ կառույցը վերցնել երբ կփը որոշեց ոչ թե այդ կառույցը հարակվեյով վերցնել այլ parlamenti միջոցով այդ ամեն ինչը անել parlamenti կողմից ընդունված օրենքը պետք է ստորագրվեր հարապեցյալ նախագահի կողմից դա է օրենքը եւ մի հատ էլ օրենք ընդունեցին համաձնական որով որ ձերկից փաստացի պաստ, արմեն Սարգսյանին հատլիազորություններից եւ արմեն Սարգսյանը չողտվել է աջնարավորությունից դիմել Համառականդատար այդ օրենքը վիճարկելու որը իր լիազորություններ իր ձեռքից վերցնում բայց ինքնիշ լիազորությունների պակասի մասին է խոսում եթե հեղացնել է հեղացնել է էք էքզիչում ես այն համոզմանն եմ որ հարապետության նախագահը առաջի հերթին հեղինակություն ունեցող մարդ պետք է լինի ցավոք սրտի արմեն Սարգսյանը բայց ես ինքանալում չուներ։ Մեր երկրում թեվ կարող էր ու գնել, որովհետեւ լայն գապերիտը մարտ ու եւ ինքս հանդիպել եմ իս պաշտոնարարման ընթացքում երկու անգամ արային նշանակության հարցերով մի բան ական հայտեր որ մենք գործ ունենք լուրջ գապեր ունեցող մարտու հետ առնваզը։ Մարտու հետ, որը լուրջ փորձառություն ունի, նա կարող էր այդ հեղինակությանն իր գործնությունից զերծ գործ մերել։ Ես չգիտեմ ինչը խոճնոթ է, կարծում եմ օբյեկտիվ որևէ խոճնդոտ դրան չխարս խոճնդոտները սուբյեկտիվի դաշտում են։ Եվ հիմա էլ հարապետության նախագահа որ պետք է ինտերվյունա պետք է մարդ լինի որ միքիչ հեղինակություն ունենա։ Գոնե հանրության կեսից շատի մոտ։ Այդպիսի մարդ կա, մնացել է Հայաստանում։ Ես կարծում եմ կա, բայց ես չեմ ուզում դրա մասին խոսել, քիչ են իհարկե։ Ես կարծում եմ այդպիսի մարդիկ ամեն դեպս ձեր նշած շրջանակները ուղղակի ծիծաղել է այդպիսին համարել, այսինքն օրինակ շրջանառվում են մարդիկ, ովքեր որ վերջին ընտրություններին մասնակցել են։ Ահա նաեվ 2 3 4% սալ են հավաքել։ ဒါ արդեն փաստացի փաստագրված ցուցանիշ է, այլ ոչ թե ինչ-որ սոցիոլոգիական հարցումների արդյունք է։ Չգիտեմ, հարուստ հարային ես տեսնում եմ որոշակի մարդկանց շուրջ որոշ շատ այսպես նախտական առումով։ Հարային պահանջի ծավալում չեմ օգում այս բան դրա մասին խոսել, որտեղ գործընթացն ուր է, սկսում գուցե է հարային պահանջը ծավալվի, գուցե չծավալվի։ Սա միգուցե ամդիմությունից Ո՞ր չլանդեմությունից պետք է լինի սա է հարցը։ Ահա։ Ամբողջ հարցը այն է, որ մենք այս ինստիտուտին պետք է չնայենք այսպես գետնին կպած քաղաքականության աճկերով։ Մարդ պետք է լինի, որը որ ունենա անկոմնակալություն, լայն ընկալում։ Չեմ ասում ամբողջական ընկալում, այդպեսի մարդ չկա հաստատ, բայց ունի լայն ընկալում։ Որ արբիտր հա դառնալու է։ Որ արբիտր դառնալու 100% շանս գոնե ունենալ, լավ այսպես ծավալքեր։ Պետք է մարդ լինի, որ արբիտր դառնալու 100% շանս ունենա։ Ձեր թվարկածների մեջ այդպեսի մարդ իհարկե չկա։ Դուք տարբերակ ունեք։ Չէ, ես ինքսի որովե բան հիմա չեմ պատրաստվում ներկայացնել, ինքս ես տարբերակ, որ ասեմ, ունեմ երբ ഇതുենք անել ճիշտ չի լինի, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ Եթե մարդիկ մտածեն եւ նաեւ սոցիալական ցանցերը նայեն տեսնեն, որ ինչ որ բավական մեծ թվով մարդիկ ինչ որ արոններ են տալիս, որոնք որ կարող են հետաքրքիր լինել։ Կա՞ մելքան, անձնական աշխտի մի խմորված տեսակետեր կա, որի համաձայն Արմեն Սահակյանի հերացումը մեկնարկն է համընդհանուր իշխանապողոցի չեմ հանդիպել այս այսինքն համընդհանուր իշխանապահություն։ Այսինքն նա հերացմանը հաջորդելու է իշխանության յուս թեվելի հերացում, այսինքն գործադրել։ Այս դեպք քաղաքական իշխանության ռացում է՝ ի իտա, տարբերություն նախագահական ինստիտուտի։ Փաշնյանական վարչակազմ։ Ահա, փաշնյանական վարչակազմի։ Դրամբանությունը չեմ տեսնում այս մտածմամբ։ Չեմ լսել անկեղծ ասած դրամբանությունը չեմ տեսնում։ Այսինքն արմեն Սարգսյանի հերացումը ինչով կարող է պայմանավորեն քաղաքացիական parlamenti եւ նրա Ռեկավար Նիկոլ Փաշոյանի հերածումը պատճառական կապ չեմ տեսնում ակեցեսով, գուցե կա ես չեմ տեսնում։ Կանիվոր, կապը որն է, որ ասում են Արմեն Սարգսյանը բարձրապես չցանկացավ իր ծորագրումը դնել այն բացաթիղթի տակ, որը նախատեսվում է խաղաղության պայմանագրի հարավանների հետ։ Դա չի նշանակում, որ դա պատճառական կապի մեջ է գտնվում, դա նշանակում է, որ մեր երկիրն է մտնում ծանրագույն մի պրոցեսի մեջ, որը որտեղից որ մենք չգիտենք ինչ ինչ կորուստներով կարող ենք դուրս գալ առհասարակ ես վերահաստատեմի մոտեցումը ես մմ-ի անգամ չեմ փոխելի մոտեցումը որ ճարիկ է գործող իշխանությունը խաղական ճարիկ է ներանձնական շահերով շատ հաճախ նույնիսկ երկար տարիներին կուտակված մաղձով։ Բայց օրինակ գործող իշխանության նախաձեռնած խաղաղության գործընթացը, օրինակ, այստեղ ինչ ֆադ բանկ կա, եթե հարևանների հետ հաստատված խաղաղ բարեդրացական հարաբերություններ, իշխող քաղաքական ուժի ամենամեծ ձենքը կիսաճշմարտությունն է։ Բայց եթե սա դուք ինչ լավ, լավ բան է, միջվակը խաղաղությունից է լավ բան։ Իհարկե լավ բան է խաղաղությունը։ Բայց այսօր մենք ծնկած վիճակում ենք։ Այսօր մենք չենք կարող ունենալ արժանապատիվ խաղաղություն, գոնե նշույլ, գոնե ինչ որ մի արժանապատիվ խաղաղություն հիշեցնող բան։ Բայց բանը հենց այսօր ինչի՞ էլ անեն կապիտուլացիա է, կապիտուլացի է լինելու։ Այս մարդկաց կողմից ինչ է լալուի կապիտուլացիաը լինի։ Ինչքան կարելի է ցնկացմանն արդեն պատահան ցահել է, թե որ արդեն վերականգնված լինենք ու կարծես թե վերականգնվում ենք։ Ես չեմ տեսնում վերականգնման որևէ նշան, որևէ նշան չեմ տեսնում։ Մենք գնալով ավելի խորը ճգնաժամի մեջ ենք մտնում։ Չգիտեմ, ձեր շրջապատում ինչպես է, բայց իմ շրջապատում արդեն ես ամեն անգամ ինչ-որ մի ինքեր, ինչ-որ մի ծանրություն հերանում ենք այս երկրից լսելուց արդեն չգիտեմ մարդիկ շատ-շատերը ապագա չեն տեսնում Հայաստանի հարաբերություններում եւ այլն եւ այլն մեկ ծնկած վիճակում ենք ես կարծում եմ սա շատ այսպես դա ինչպես ասում եմ դրսեվանում ծնկած վիճակը ամեն ինչի հիմքում արժանապատվության ճգնաժամն է մենք ունեցանք մի այնպիսի խայտարակ partutyut sovjetakan partutyutun չէ որի արդյունքում հիմա մեր իշխանավորները ոչինչ չեն անում օրինակ ես փոքր օրինակների վրա ասում սոցիալական ցանցوں մոնթեի նկար դնելու համար մարդքից մար մար նկատմա պատժամիջոցներ են իրառվում սոցիալական ցանցը։ Առաջ նման բան՝ ուղակի ապահերաստել չէ պետությունը քիմի չամտեր։ Իմോട് այնպիսի տպավորություն է, որ այս պահին մեր իշխանությունները իրենց բոլոր գործողությունները համազանեսնում են Բաքվի հետ, եթե նո, Բաքվի Ստամբուլի Անկարայի ավել է ճիշտ։ Առաջին հերթին Բաքվի հետ։ Այսինքն այնպիսի հրետորաբանություն են ղիրառում, որը ուղակի գիտեք երկողմանի դա պետք է լինի։ Խաղաղությունը երկողմանի պետք է լինի։ Ադրբեջանական հասարակությունը ոթքից գլուխ հայտարացությամբ է լցված։ Ոթքից գլուխ հայտարացությամբ է լցված։ Այս պայմաններով դու չես կարող գնալ խաղաղություն։ Դու նմ, նմ, նման բան չի լինում։ Ես 2016 թվականից որպես ժողովրդական խոսք ասեմ, իսկ ճղում եմ, որ այս հարցը պետք է ամենաֆունդամենտալը լինի։ Մեր երկու մեծ այդ խաղաղասիրական շարժունները, որոնք ինքնին <body> չեն աշխարհի մակարդակով։ Խաղաղություն ուզենալը ոչ ոքը չի Բայց այս տարածաշրջանում, այս իրավիճակում, հաշվի առնելով այն իրակ, իրականությունը, այս խորը իրականությունը, որը փոխելու նշույլ չկա առհասարակ, դրականն է մադրեպեջանական առաջին հերթին հասարակության մեջ եղած process-ները, այս պայմաններում խո, խոսել քաղաղությունից դա նշանակում է ուղակի ծընկել։ Ես այդպես եմ մտածել եւ շարունակում եմ մտածել։ Իսկ ինչ է նշանակում խոսել օնակ պատերազմի դա չի նշանակում ծընկել։ Իսկ ով է ասում, որ քաղաղության խաղաղության մուրալո այլ entrank-ը պատերազմից խոսվում է։ Խաղաղության մուրալո այլ entrank-ը պատերազմից խոսելը չէ, այլ, այլ այլ արժանապատիվ ճեվով երկիրը <coughs> զարգացնելն է, ելնելն է այն վիճակին, այս հայտարակությունների, այս կորուստների <coughs> <coughs> շրջանը արիների աշխատանք, աշկատ, ցանր աշխատանքի արդյունքում այնպիսի վիճակում վիճակի հասնելն է, որ արժանապատիվ դիրքերից հնարավոր կլինի խոսել։ Տեսեք, բարոмнеլիքան արժանապատվությունը քաղաքական կատեգորիայից չէ, մի քիչ գաստոնքային է ինքը, գաստոնքային կատեգորիայի մեջ է տեղավորվում։ Իրականում, ռեալ հողի վրա ի՞նչ պետք է արվի, որպեսզի եկերը վերականգնվի։ Այդ այն նախ հավանաբար չեմ որ արժարապատվությունը քաղաքական կատեգորիա չէ, ես կարծում եմ, որ քաղաքական կարևոր բաղադրիչ ունի, եթե մենք անկան պատմությունն ենք դիտարկում, եթե արժարապատվությունը քաղաքական կատեգորիա չլիներ, չգիտեմ, Հիտլերը չէր նույն ը գնացքի մեջ կնքելտալու ֆրանսիան իրենց կապիտուլյացիան որտեղ որ իրենք էին կնքել այդ կապիտուլյացիան նույն տեղում նույն վագոնում նույն վագոնում նույն տեղում նույն իրավիճակում ել չեմ խոսում հիմա արդեն ակնհայտ դարձող որ շուշի ադրբեջանստանի կողմից գրավումնél իր իրենց խորհրդարանաշականությունները ու Իս. Դեյքեսի շիշտակա։ Դուք շի երանում այն միտքը, որ դա նույնիսկ լիպես ծրագրված էր այս իշխանությունների։ Բայց տեսեք, արժանապատվությունը մի փոքր, մի փոքր չէ ֆիլիսոփայական iezruty է եւ տարբեր մեխնելի, ասենք տարբեր մարտիկ, տարբեր կերպ կարողանում են։ Շատ լավ, ես բացատրեմ։ Այս իշխանության համար շատ էլ արժանապատվի իրավիճակը։ Դա իհարկե այն մարդկանց համար ովքեր որ սովորեն դրան, ես շատ կներեք, մարդնավաճարի համար էլ մարդնավաճարությունը արժանապատվ ոչ մի վատ բան սովորաբաց չի ենք ադրում դա դա եթե դու այդ քայլին արդեն գնում ես, բարձրը որ քո համար դա որով է քննի չի ներկայացնում։ Ինչ վերաբերում է իմ ասածին, ինչիքիչ նկատի ունեմ։ Հայաստանին պետք է <th>արմ</th> <th>արմ</th> մտածողությամբ, <th>արմ</th> <th>արմ</th> մօրակարքով մարտիկ։ Մարտիկ, որոնք որ ամեն ինչի հիմքուն կդնեն, Հայաստանը, Հայաստանակենտրոնությունը, մեր ազգային շահերը։ դրատակես հասկանում եմ առաջին հերթին։ Մարտիկ, ովքեր որ ունակ են Ղարաբարեն առավարման ունակությունը մարդկանց արժանապատվության մասին են խոսում մարդկից ոչ է խոսու, մարդ ոկ ոկ շնչելու ունակությունը այս մարդիկ ճունեն <coughs> եթե դուք նայեք տեսնեք ստիպածը լնում առանց այդ իրենց սոցիալական ցանցերը մեկտաբանությունները ջնջել մարդկանց բլոկանել փակել եւ այլն մարդկանց ակնհայտ է որ իշխանը նրանք ունենան վարկանիշ բացասական վարկանիշը նիկոլ Փաշտեյանը փորձ շատ ավելի ն է եւ գնալով ավելի է մեծանում քան դրական վարկանիշը այս մարդիկ ունակ չեն ազգային ծորագրեր իրականացնել։ Կա մեծ թվով մարդիկ, որոնք որ տանել չեն կարող այդ մարդքանց եւ համարում են, որ նրանք իրավունք ունեն առ հասարակ իշխանության մեջ մտնալու մասին մտածել, որ մնաց միատելություններին առաջアドվել։ Այսինքն ծեր հարցի պատասխանն այն է. պետք է մարդիկ, որոնք որ ունակ են ատամները սխմած, գիշեր ցերեկ աշխատելով մի քանի տարի, ես կարծում եմ, ցույց է կարող է 11-ը տեւի, վերել են վիճակի, որ հույս եւ հերանեկարություն ներշնչվի օպակայի ապակապառո ապական վեց այս քաղաքականության մեջ բայց իրոք բարդի կապակա չեն տեսնում այս երկու Պարոն Մելիքյան դու կորպոսիլավաբան վստահ եմ ինձ լավ գիտեք որ 21-րդ դարում ռեպարացիաներ չկան բայց այնուամենայնիվ պարտված երկիները ինչ որ հետևան քաղաքական ռազմակաղաքական հետևանք պետք է կրեն հիմա հայաստանը պարտադրված է կրել այն հետևանքները ինչը որոնքի հայտնեկել պատերազմի արցունքում հիմա ինչ լի իշխանությունը լինի, լի ստիպածինը նույն հետևանքներ կգրել 100 տարի հետո, երբ մեր երեխաները, ես հույսուն եմ Հայաստանի Հանրապետությանը կլինի դասադրկեր կարդան եւ տեսնեն թե իրենք արժեքներ ձեռբերեն։ Պետք է այդ դասադրկերում կարդան, որ մարդիկ ստանձնեցին պատասխանատվություն, տապալեցին այդ պատասխանությամբ, չի են կնարկվում որ տապալեցին։ Եվ այդ պատասխանատվությունը տապալելու համար ամենա ամենա վող հետևանքները դրա համար անznopes առաջացավ։ Եթե դա չլինի, մենք չենք կարող ունենալ։ Ես վերջին միտքը փակեցերը, բաց ենք ամենավատ անznakan հետևանքները ողքեն։ Պատիշ։ Պատիշ։ Իրավական։ Մնա կարաբար ամեն ինչ, ամեն ինչ պետք է լինի իրավունքի սոմաններում։ Այսքան սոմա սուդին։ Ո՞ն է հաստարակ թեորն է։ Ո՞ն է, ո՞ն է իրավունքի ընկալումը։ Մնա կարաբար իրավունքի սոմաններում։ Սա կարևորագույն հանգամանք է ayn zamanak երբ որ հունաստանը ջախջախիչ պատարտություն կրեց Թուրքիայից 20-ականներին եւ նրանց իշխանությունները ասում են՝ «ժողովուրդը մենք մեղճում ենք, մենք դավաճան չենք, մենք ուղղակի անկարող ենք»։ Այդ մտածած քախաղան հանեցին, ասելով <m> -hmm> որ, որ գիտեք ինչ, այստեղ պատասխանատվությունը կամքած չդրանից դու դավաճան ես, թե ան ա, անկարող ես, թե ինչ ես։ Հետևանքներն են կարևոր։ Մենք պետք է մեր սերունդների համար այնպես իրավիճակ ստեղծենք, որ որևէ մեկի մտկով չանցնի այս ու հետ վերցնել կարո բարམ་ղեք, եթե դու վստահ չես, որ դու կարող ես կարո բարམ་ղեքը վերցնել։ Պոպուլիզմով մեծ-մեծ <coughs> փրթելով -մեծ եւ այլն եւ այլն։ Սա Կա կարեւորագույն հանգամանք է։ Այս այս հանգամանքը ես այգունակարային եմ համարում։ Եսպես խոսում եմ արժանապատվության <coughs> մասին, նաեւ սա նկատի ունեմ։ Ձեր ասած ռեպարացիաները կամ բացասական հետևանքները, այո, մենք կգրենք եւ շարունակում եք գրել։ Խնդիրը վերաբերում է նրան, թե ինչպես կարելի է նվազեցնել ռիսկերը մեր համար 2017-ը արդեն դարել է երանացում այնպես ինչպես երկար տարիներ քառթային տարիներին ամեն ինչ հավեմատում էին 1914 թվականի հետ լիմա մենք գոնե մտենանք 2017-ի տետնտեսական ես համազանը բոլորովս է կարոտում ենք այդ պարտված հայաստանը Չէ գիտեք ինչ սա այս սա արդեն էմոցիոնալ դաշտ է ես գիտեմ parze որ բոլորս էլ հիմա ասում են դու այդ մարտիկել են չե վատաց գու չէ այստեղ պետք է պատասխանատվության միջոցներ կիրառվող աշխատեն եւ դրան նպատակը ապագային է միտված որ հետագայում նման բանը կրկնվի այն մարտիկովքեր որ փորձեն մտնել իշխանությանը ոչ թե ոգի դողա եւ իրավ հասկանան գնում են դրանք չէ պատահական հիշատակեցի որպես պաթիշենս քաղաղանի դրվագը ես հաուակի հնական օրինակը վերցրի ես կարծում եմ որ մարտիկը պաթիշ չի մարտիկ օրինակ կարողան չարագուշակ առքն նկատել այդտեղ որի ոakn չկա ուղիղ ասեմ որ ես չեմ համարում որ ը մահապատիժը արթար պատիժը նման երիտեսի համար շատ ավելի ես անկեղծորեն հավատում եմ որ օրինակ ցմա ազատազրկումը շատ ավելի արթար պատիժ է առհասարակ քան մահապատիժը պարոնելի քան օնեք երկրի առաջացման քաղաքական առաջացման տեսանկյունից վլի նպատակարմար չին ու որ մենք ի վերջո դուրս կգա դիշխանության ատելու եւ ինչ որ հետևանքներ խոստանալու ռետորաբանությունից եւ ուղակի ցկտենք փոխել իշխանությունը։ Ինչպես անակ շատ քաղաքագիր կակ, ժողովրդավարական երկիներն են, որտեղ դեռեւս 90-ականներից սկսած սուր դիսկուրսը կա, որ միշտ իշխանություններն սպառնում են, որ դուք դատվելու եք, դուք պատասխան ենք տալու, անթած սա փակ շղթայպես շարունակվում է։ Գուցե դուք ճիշտ եք, բայց ես այդպես չեմ մտածում։ Ես այդպես չեմ մտածում, որովհետեւ առաջին դեպքն է, որ մենք ունենք կորցանարար հետևանքներ որը թվավել է ըսել ե ու ակի հայอมատել է Լևոն Պետրոսյանն ու Ռոբերտ Քոչարյանը Սերսաքսյանին առաջադրված հանրային այսպես խնդրի հետ։ Մենք պետք է տարբերակում ունենանք։ Ես սրան ասել եմ խոսում։ Եթե մենք ուզում ենք կեսունակ լինել որպես ազգի, որպես ժողովրդ, այլ ոչ թե դինենք ինչ-որ մարդիկ, որոնք որ միտեք կան ժողովրդներ, որոնք որ կան, այլի Թայլի իրաց համար ապրում է, էլի։ Հա։ Ես այն մարտ քանիցից megen, որ պատիվ ու բախտ ունեցել եւ ա աշխատել շուշիում։ Իմ համար այս ամենը խոսքեր չեն, իմ համար այս ամենը ամեն մի կարոտ։ Մի քանի քարհավիճակում շուշիում։ Մարտոյի հերավուկների պաշտպանի գրասենյակը շուշիում էր։ Իմ համար սա իմ համար սա սկզբունքային հարց է։ Ես չգիտեմ ուիշներ ինչպես։ Իսկ դրանք ամենները աշխատավայրն է եղել օքան։ Այո։ Ասածը սա է, որ իմ համար սա սկզբունքային է եւ ես այո հասկանում եմ որ ծովորապան եթե մենք լյուքսեմբուրգ լինենք հանկարծ այն մտքերը որ ես հիմա հայտնում եմ այնտեղ հայտնվեն հարցում այդ մարթուն կարելերը նույնիսկ հոկեբուժանանում ապարտվածներ ասել էս ինչ չեր ես խոսում այսինքն դա անկարելի չեր լինի ընդհանրապես մեր իրականությունն է սա մենք լրիվ ուրիշ տարածաշրջանում ենք ապրում ու մենք ներելից մեկը շատ լավ կոսկ ունի այս տարածաշրջանում իրավունք ունեն ապրել միայն ձիք ազգերը իսկ մենք պետք է ապացուցենք որ մենք այդ բնորոշումը մի քիչ ճողովոր մենք պետք է մենք իրքներս մեզ ապացուցենք հայելու արժեվնայինով եւ նաեւ իրականчորես որ մենք այդ իրավունքը ունենք հասկանալի է պարմ Մելիքյան շնորհակալ եմ զանու առաջին հարցազրույցներ ՀՀ-ի ոչ վերջինը իսկապես հետաքրքիր եւ հուսով եմ օտապագայում կհանդիպենք շնորհակալ եմ շնորհակալ եմ հիշեցնեմ որ մեր հյուրն է իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանը լավ եղեք